Ռումներն բոլորը նրանք պետության համար, ովքեր քաղաքականության հետ որևէ կապ ունեն, ես չեմ հիշում, որ այդպեսի անազգանու քաղաքական գործ չեմ կարդացել, եւ կարողանում են խցկվել ազգային ժողովում որպես իր կնոջ օժիտ։ Այս տեսակը Պարոն Հակոբյան, ոչ ինքը ասել է, Պարոն Հակոբյան, ես ձեր ուղղակի խորհուրդ եմ տալիս։ Այո, դադարեցեք ձեր ելույթը, հավատացեք, այսինքն ի՞նչ նշանակ դադարեցնել, տարիքը հարգելով եմ ասում, չեմ ուզում այստեղ այլևս ավարտվի։ Ես չեմ հասկանում, մեկ բարքան, այսինքն ի՞նչ նշանակում։ Ցուցաբերելու համար ձեր ելույթը ավարտվում է։ Լսեք, դուք ինչով ցույց տվեք կանոնակարգի այն հոդվածը, որով պետք է կանոնակարգը գնանք դատանում կանեք, քվեարկությանը դրվում։ Ես անում եմ դասը, սպասի։ Ովքեր են։ Սպասի, դու այդ տոնով մի խոսի ինձ, լավ լսի։ Ձեր ձայնը։ Լսի, ես այն դեպքը, որ մատը սպասում եմ։ Ձեր ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատի։ Ձեր ձայնը անջատեք։ Այո, քշեմ։ Լսի։ Ինչու է թափում խոսքը։ Այսինքն։ Այսինքն ինքը ինչ ասում է, ռումբ է։ Բացատրեք ձեր ֆեյսբուքի դասը։ Ունեցեք ձեր ֆեյսբուքյան էջում չեք։ Ովքեր են կողմ։ Ես անում եմ ֆեյսբուքում, դուք իրավունք չունեք քվեարկի։ Հակոբյանի ներողություն։ Ես արդարանում եմ հետեւյալը։ Այն խուլիգանությունը, որ անում է ազգային ժողովում մատտածներ, ինչը գիտեմ, որտեղ փոխելու ու զմանի չի պատկերացնում, որ ղալատ կանի։ Եվ ձենը կտրի վերենգիր տեղը։ Ես ես կանոնագիրը նաև ես եմ գրել, դեմ ինչ է պահանջում կանոնագիրը։ Իրավունք չունեք ընդհատել ինձ։ Պարոն Հակոբյան։ Այն ժամանակ ինքը ասում էր, ընդմիջան մեջ ռումբ է թողել ժամանակ ընդհատեի։ Երբ որ ձեր կյանքի, եթե ձեր կյանքի միակ նպատակը իմ կյանքի նպատակը, որ ձեր նման անտակ խուլիգաներին դասիրակել, եթե դասիրակ թողա տա։ Լսում ես։ Ինչ։ Քո ծնողն անտակ խուլիգանը, որ քեզ այդքան տարի մեծ ասել, դու որ մատը պատասխանել, այդ մատը համակը մտցել եմ, որ դու ես ասում։ Հա, ինչ։ Լսասի։ Լավ, ինչո՞ւ բայց չի լավ ճաշը։ Դու դիքես։ Դու ես ոչխար։ Ինչի՞ չես տարել։ Դու ես ոչխար, այն մատի շնվել, չէ՞։ Գրամատ եմ ցնել 70։ Այո, ինչ։ Հետո։ Ինչ։ Հարգելի ընդդիմություն։ Հարգելի ընդդիմություն։ Հարգելի ընդդիմություն։ Թե ինչ մակարդակի տեխնացուներ եք դուք բերում։ Ես վստահ եմ ասում, միայն եւ միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատիվն է, որ ես ժողովուրդը այսօր տեսնում եմ։ Այդ միկրոֆոնը կարող ձեր հետ տանեք, նվիրում ենք ձեզ, եթե շատ եք սիրում։ Կամերանից մի հատ է վերցրեք։ Տարիքը։ Այ ակայի գերեզմանը։ Ես դիպած եմ հաճում եմ։ Ամինասը։ Ամինասը։ Ամինասը, ես կարող եմ ընդհատել փակի ջելույթը։ Ես կարող եմ ասել, որ ինքը հանում է իր տեխնացիոն հետաբար քրեական խնդիր չկա։ Խոսոցած դու։ Բարապաշա, ո՞վ